Պողոս Առաքյալի թուղթը Կողոսացիներին, գլուխ երկրորդ։ Ուզում եմ, որ դուք գիտենաք, թե ինչպիսի նեղություն եմ կրում ձեզ համար և Լավոդիկեցիների համար և բոլոր նրանց համար, որոնք իմ երեսը չեն տեսել անձնապես, որպեսզի մխիթարվեն նրանց սրտերը, մեկտեղվեն սիրով և հասնեն կատարյալ իմաստության ճոխությանը, ճանաչելու համար Աստծո խորուրդը, որ հայտնված է Քրիստոս Հիսուս, որի մեջ պահված են գիտության և իմաստության բոլոր գանձերը։ Եվ այս բանն ասում եմ, որպեսզի ոչ ոք ձեզ չմոլորեցնի պատիր խոսքերով, որովհետև թեպետ և հեռու եմ մարմնով, բայց հոգով ձեզ հետ եմ։ Ուրախանում եմ, երբ տեսնում եմ ձեր բարի վարքը և ձեր հավատի ամրությունը Քրիստոս Հիսուս։ Կյանքի լիությունը Քրիստոսով։ Արդ, ինչպես որ ընդունեցիք Քրիստոս Հիսուսին Տիրոջը, այնպես էլ ընթացեք նրանով, արմատավորված և կառուցված նրա վրա, հաստատ մնալով հավատի մեջ, ինչպես որ ուսանեցիք, որպեսզի աճեք նրա մեջ գոհությամբ։ Զգույշ եղեք, չլինի թե մեկը ձեզ գրավի ճարտարամտությամբ և սնոտի խաբեբայությամբ։ Դրանք մարդկային ավանդության և բնության տարերային ուժերի վրա են հիմնված և ոչ Հիսուս Քրիստոսի ճշմարիտ վարդապետության վրա։ Քանի որ նրա մեջ է բնակվում աստվածության ամբողջ լիությունը մարմնապես։ Դուք եք լցված նրանով, որ գլուխն է ամեն իշխանության և պետության։ Նրանով դուք անձեռագործ թլպատությամբ թլպատվեցիք հավատով, մերկանալով մեղանչական մարմնից Քրիստոսի թլպատությամբ։ Թաղվելով նրա հետ մկրտության մեջ, դրանով իսկ նրա հետ հարություն արակ, Աստծո զորությանը հավատալով, որը նրան հարություն տվեց մեռելներից։ Եվ ձեզ, որ մի ժամանակ մեռել էիք մեղքերի և ձեր մարմնի անթլպատության մեջ, կենթանացրեց իր հետ։ Նա ներեց մեզ մեր բոլոր հանցանքները և ոչնչացրեց հրամաններով հաստատված այն պարտամուրհակը, որ մեր դեմ էր, վերացրեց այն մեջտեղից և մեխեց խաչապայտին։ Իշխանություններին և պետություններին զինաթափ արեց, հրապարակավ խայտառակեց նրանց պարտության մատնելով Քրիստոսի միջոցով նրա հարությամբ։ Ուրեմն, թող ոչ ոք ձեզ չդատապարտի ուտելու կամ ըմպելու, տոնական օրերի, նորալուսնի կամ շաբաթի հարցում, որոնք գալիք բաների ստվերներն են, բուն մարմինը Քրիստոսն է։ Թող ձեզ չխափի ոչ ոք, որին հաճելի է խոնար ձևանալով, հրեշտակներին պաշտամունք մատուցելով, դեռ չտեսած բաներին միջամուխ լինելով, անտեղի հպարտանալ մարմնական մտածումներով։ Այդպեսին չի կարող կապված լինել գլխին Քրիստոսին, որից ամբողջ մարմինը հոդերով և հոդակապերով հաղորդակցված և միակցված իր աճումն է ստանում այն աճումով, որ Աստծոց է։ Կյանք և մահ Քրիստոսով։ Եթե մեռակ Քրիստոսի հետ և այս աշխարհի տարերքի իշխանությունից դուրս եկակ, էլ ինչու աշխարում ապրող էակների նման հետևում եք կանոններին ասելով, մի մոտեցիր, մի ճաշակիր, մի դիպչիր, քանի որ այդ բոլորը գործածվելով ապականվում են ըստ մարդկանց պատվիրանների և վարդապետության։ Նրանք կարող են իմաստուն ձևանալ իրենց ինքնակամ կրոնով, խոնարությամբ և իրենց մարմնի խստակեցությամբ, բայց այդ բոլորը մարմնական ցանկությունները զսպելու համար ոչ մեկ արժեք չեն ներկայացնում։